Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումներով հոկտեմբերի 27-ի ժամը 15:00-ի դրությամբ հայտնաբերվել է արգելված հրապարակումների 214 դեպք, որոնցից 79-ը լրատվական գործունեություն իրականացնողների, 135-ը լրատվական գործունեություն չիրականացնող անձանց կողմից։ Հարուցված վարչական վարույթների արդյունքում 50-ով արդեն կիրառվել են վարչական տույժեր։ Մասնավորապես լրատվական գործունեություն չիրականացնող մեկան ստուգանվել է 700,000 դրամի չափով, 40-ը 300,000 դրամի չափով, որոնցից 4-ը հրապարակումը չեն հեռացրել, ուստի բացի հիշալ 300,000 դրամի ստուգանվել են նաև 700,000 դրամի չափով։ 9 լրատվական կայք էլ ստուգանվել է 700,000 դրամի չափով, ընդ որում լրատվական կայքերից մեկը հրապարակումը չի վերացրել, ուստի լրատվամիջոցը բացի հիշալ 700,000 դրամի ստուգանվել է նաև 1,500,000 դրամի չափով։ Մյուս հրապարակումների հեղինակներին վարչական պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ միջոցառումներ են ձեռնարկվում։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության կառավարության Հայաստանի Հանրապետությունում ռազմական դրություն հայտարարելու մասին որոշումով սահմանվում են հրապարակումների եւ հաղորդումների իրականացման մի շարք սահմանափակումներ։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում ընթացող մարտական գործողություններով պայմանավորված քաղաքացիական անձանց խմբերի շարժի, մարտական գործողությունների հետևանքով պատճառված կորուստների եւ վնասների վերաբերյալ հաղորդումների, հրապարակումների, տեղեկատվական նյութերի հարցազրույցների և դրանց հետ անմիջականորեն առնչվող այլ տեղեկությունների հրապարակային տարածումը, փոխանցումը ներառյալ ինտերնետային կայքերում և սոցիալական ցանցերում այսուհետ կատարվելու է բացառապես պետական մարմինների կողմից տրամադրված պաշտոնական տեղեկատվության հղումով, ամբողջությամբ արտացոլելով պաշտոնական տեղեկատվությունը առանց խմբագրման։ Արգելվում է պետական և տեղական ինքնակառավարման մարմինների ու պաշտոնատար անձանց ռազմական դրության իրավական ռեժիմի և պետական անվտանգության ապահովմանը առնչվող գործողությունները, այդ թվում ելույթները, հրապարակումները քննադատող, հերքող, դրանց արդյունավետությունը կասկածի տակ դնող կամ որևէ այլ կերպ արժե զրկող հաղորդումների հրապարակումը։ Արգելվում է Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության պաշտպանության ու անվտանգության դեմ ուղղված քարոշչությունը, այդ թվում Հայաստանի և Արցախի պաշտպանունակությունը կասկածի տակ դնող հաղորդումների հրապարակումը։ Հիշյալ կանոնների խախտումը լրատվական գործունեություն իրականացնողների կողմից առաջացնում է տուգանքի նշանակում 700,000-ից 1,000,000 դրամի չափով։ Վարչական տույժի նշանակումից հետո հրապարակումն անհապաղ չվերացնելու դեպքում լրատվական գործունեություն իրականացնողը կտուգանվի 1,000,000-ից 1,500,000 դրամի չափով։ Վարչական տույժ նշանակելու օրվանից հետո կրկին կատարելու դեպքում լրատվական գործունեություն իրականացնողը կտուգանվի նախկինում նշանակված տուգանքի կրկնապատիկի չափով։ Հիշյալ կանոնների խախտումը լրատվական գործունեություն իրականացնողների կողմից առաջացնում է տուգանքի նշանակում 300,000-ից 700,000 դրամի չափով։ Հրապարակումն անհապաղ չվերացնելու դեպքում լրատվական գործունեություն չիրականացնող անձը կտուգանվի 700,000-ից 1,000,000 դրամի չափով։ Վարչական տույժ նշանակելու օրվանից հետո կրկին կատարելու դեպքում լրատվական գործունեություն չիրականացնող անձը կտուգանվի նախկինում նշանակված տուգանքի կրկնապատիկի չափով։